քերին ու խորզեն։ Գեղի չեղի, քերիմը ու խորզեմը գեղի։ Այդ քերին կելնա ծորն ու վե։ Կելնա հավուտըկեն ծումը կգողնա։ Այդ խորզեն լե քերու վրավեն թոմբան կգողնա։ Քերի խաբար չեղի։ Քերի նոր ծորեն կիչնա խորզեն կսե։ Քերի, քու թոմբան ուր է։ Էն լեքս ես էլա ծորվե, իմ թոմբան վերես էր։ Ոան անեց իմ վրավեն։ Կոսա, ես կող, դու կող։ Արի երկուսը սեղին գիրար ընգեր, երթանք ու գողութ են ենինք։ Շատ կերթան, թե քիչ կերթան, թագավորի խեզնին ռաստկի կան։ Կերթան սխեզնեն կգողնան, ձեն կցրվի մեջ քաղքին։ Թագավոր կիմնա օր ուր խեզնեն կողցած են։ Ձեն կերթա, կերթա կհասնի ուրիշ թագավորիմը։ Թագավոր կելնա ջուհապ կճոմփե, էն մեկ էլ թագավորին ու կսե։ Հող քու գլխու վրեն։ Դու իմալ թագավոր ես ու քո խեզնին կգողնան, դու չկռնաս քուս կողեր զավթիս։ Դե այդ թագավորն է խանչե զուր վեզիրներ ու կսե։ Մշավրայինինք, իմալենինք, հա, իմալ չենինք այդ աս կողմ բռնինք։ Կբերին խեզնի առաջ խոր կփորին, կբերին հորի մեջ ու կուբր կլնան։ Քերին ու խորզեն օլորորքի քան կողութ են։ Խորզեն քերուն կսե։ Դու առաջ գնա։ Քերին որ առաջ կերթա կզկի մեջ կուբրին խոզրեն լեկը գողնա ուրեն կտնի վեր քերու կլխուն, որթը հենց խեզնեն գողնա։ Քերին կզգվի մեջ կբերին հարկ ու փոք։ Խոզրեն կերթա խեզինեն կգողնա։ Կառնե ու կերթա քերին կմնա մջ կբրին։ Սաբախտան կիքան կիչքին խազինեն եմալ տարածին, կիչքին օր մեկելո խորու մեջ կերևա կսին, «Էդի մեր քողը չէ, ուրիշ մարդ է տարիր»։ «Չէ, էդի քողը չէ»։ Սաբախտան կելնան տալալ կիտան բորալ, «Իմ քողին վանն է, իմ քողին վանը չէ, թողի կա, ով ու կենիմ փարա գիտամ»։ Քաղաք քաղքով կինան կսին, թե մենք չենք կողծերինք։ Խորզեն կիքա ու կսե։ «Ես իմ քողծը»։ Թակավորը խորզին կսե, «Կզի շատ փարա գիտամ»։ Օր երթաս ֆիլան թակավորի խեզինեն ճղի սու պերիս։ Կսե խեզինեն չեմ պերի է, գերթամ թակավորը ինքը կպերի։ Ոցկի գերթաս էտա քրչերու մեջ մը ու կսիս։ Դու ընձի քուրք մը կարիս, ամեն մազից զանգուլակ մը կախես, ամեն զանգուլակից ձեն մի ելնա։ Կզի շատ փարա գիտամ։ Գիտա փարեն կառնես քուրքն ու գերթա։ Գերթա էն մեկ թակավորի քաղաք կգայնի։ Իրիգուն որ կեղի գերթա թակավորի սրախին կմտնա, կքնին ու կխախանդին։ Գերթա էդիկ կհակնի ուր քուրքն, գերթա թակավորի առաջ ու կժղշե զինքն, ոմ մեկ զանգուլակից ձեն մի կելնի։ Թակավոր ուր տեղ էտակը զարզնդի ու կվախնա։ Թակավոր կսե, «Դու ինչի սոդա»։ Կսե, «Ես Գաբրիել Հրեշտակնի»։ «Հը, կսե, դու հորիս եկիմա»։ «Եկեր իմ քու հոգին առնիմ»։ Կսե, «Բա, հպա դե իրեքոր ընձի ժամանակ դուր»։ Քրչին կթողի իդետ գերթա, իդեքոր որ կթմի գիկա։ Իդիգուն որ կեղի գիկա մտնա սրախ։ Խալ խոր խախնդի գող կհակնի զուր քուրքն ու գիկա ու կսե։ «Թակավոր, օրեն լմնցեր է, եկեր իմ քու հոգին կտոնիմ»։ «Դե հելի»։ Սնդուկ մը պերին տնին առեջըն թակավորըն կսե։ «Հելի մտի ետա սնդկի մեջ»։ Թակավոր կելնա կմտնա սնդկի մեջ։ Դուր կտնե վրեն, կփագե ուրին ու կսե։ «Ես կսիմ կոտու կոտու, դու շամպես աչի, օր կսիմ փշի փշի, կոտվի պես նվացի, օր սիմ հոշ հոշ, դու իշու պես զրացի»։ «Ինչ տեղ օր տրեցի սկզի, դու լեմ ալենիս»։ «Օր կթալե շրտներ, ճակմակ չեն կշալակե ու գերթա»։ Շատ գերթա ու քիչ գերթա, գերթա էլման հարչի թագավորի քաղաք։ Թագավոր խանչե զուր վեզիրներ դիվան ու չխոցուկին յուրար օղա մեջլիսով։ Ճակմակջեն կտանի կտնի թագավորի առաջ ու կսե։ «Թագավոր աբրած կենաս, հրաման տուր ես զրուցի»։ Թագավոր լեկը զրուցե ու կսե։ «Հրաման քզի, հրաման զրուցե»։ Թագավոր հրաման կիտա էդիկ խանչե։ «Կոտու կոտու»։ Էնի ճակմակջի մեջին շոմպես կխաչա։ «Կդառնակոսե փիշի փիշի»։ Էնի կոտվի պես կնվնվա։ «Կդառնակոսե հոշոշ»։ Էնի իշու պես կզռա։ Իթասխուն լե ճակմակջի դուր կպանա։ Ճակմակջի մեջ թակավոր կիշքե օր հինքը թակավորի շուշապանդ հոդի մեջ նստուկե։ Դիվանի մախուլ խատ վրե թակավորին կծիցխան, կվերցունը կսին։ «Բա դու իմալ թակավորիր, օր դու մզի ջուղապ կճոմփիր, կսիր թե
Հող քու պես թակավորի վրեն, քու խեզին են կտանին, դու չկրնաս զավթիս կողեր, իմ կողերը մալ կողին, որ քզի քու դիվանի մեջ են կողծան, դու խաբար չեղար, հող քու պես թակավորի կլխուն եղի։ Կողծուկ թակավոր կսե, հալալ եղի քզի ու քո կողում։